Yes, բայց մի իրար կողպզեք, իմատ Բոլորդ երևի թե գիտեք, որ այսօր մեր սահմանադրության մի ամսյակի առաջին հանրային միջոցառումն է և ունենք քաղաքացիական ամբիոն, որտեղից այսօր ելույթ կունենա Էդգար Վարդանյանը, քաղաքագետ, ռազմավարական և ազգային հետազոտությունների կենտրոնի փորձագետ, ու ինքը խոսելու է սահմանադրական կարգի էության մասին։ Հետո մենք կարող ենք հարցը պատասխան անել, քննարկում անել, հրավիրում եմ ձեր ուշադրությունը այն փաստի վրա, որ մեր մեջի հետևում սահմանադրության առաջին և երկրորդ գլուխներն են սահմանադրական կարգի ու մարդու իրավունքների մասին, ծանոթացեք և պատրաստեք դրանք կենսագործելու մոտ և հեռու ապագայում։ Հիմա մեկ էլ ասեմ, որ հետևեք մեզ Facebook-ում, որտեղ մենք ֆլեշ մոբ ենք անում ու ամեն օր սահմանադրության հոդվածներից մեկը մեր ստատուսն ենք դնում, որպեսզի ժողովուրդը ավելի լավ իմանան Հայաստանի սահմանադրությունը։ Շնորհակալություն բոլորին, որ եկել են այս միջոցառմանը։ Նախ ինչու այս թեման մենք հիմա արծարծելու ենք։ Առաջին հերթին ես կարծում եմ, որ խնդիրը կարևոր է այն առումով, որ մեր երկրում հիմնականում չկա adekvat ընկալում, թե ինչ բան է սահմանադրական կարգ։ Եվ այս առումով կարծում եմ, որ շատ կարևոր է այս թեմայի շուրջ բանավեճ սկսել և իմ այսօրվա զեկույցը ընդամենը որպես բանավիճող կողմերից մեկի դիտարկումները խնդրում եմ դիտարկել։ Նախ ցանկանում եմ ասել հետևյալը։ Սահմանադրական կարգ հասկացությունը գրեթե հոմանիշն է ժողովրդավարության։ Ինչու է հոմանիշը։ Որովհետև սահմանադրական կարգը իրենից ներկայացնում է հետևյալ բաղադրիչները, այսպես ասեմ, մի քանի բաղադրիչներ կան, որոնք կառուցում են այդ սահմանադրական կարգը։ Նախ եւ առաջ, համար 1 բաղադրիչը իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդը իր իշխանությունը իրականացնում է ինչպես ուղղակիորեն, այնպես էլ անուղղակիորեն։ Սա հիմնարար դրույթ է։ Եթե այս մի դրույթը բնականաբար չկա, ուրեմն նշանակում է սահմանադրական կարգել գոյություն չունի։ Երկրորդ դրույթը գործադիր, օրենսդիր, դատական իշխանությունների տարանջատման ու անկախության խնդիրն է։ Այսինքն, եթե երկրում օրինակ դատավորը որոշում է կայացնում գործադիր իշխանության, ասենք վարչապետի, նախագահի, հրահանգով, նրա ճնշման ազդեցության տակ եւ այլը, դա նշանակում է, որ այս սկզբունքը չի աշխատում։ Եթե այս սկզբունքը չի աշխատում, ուրեմն նշանակում է չկա սահմանադրական կարգ։ Երրորդ կոմպոնենտը։ Սահմանադրական կարգի երրորդ կոմպոնենտը վերաբերում է մարդու հիմնարար իրավունքներին եւ ազատություններին։ Պետությունը պետք է սահմանափակված լինի այդ իրավունքներով եւ այդ ազատություններով։ Եթե պետությունը սահմանափակված չէ, նշանակում է այդ երրորդ բաղադրիչը գոյություն չունի, ուրեմն նշանակում է սահմանադրական կարգ նույնպես գոյություն չունի։ Տեսեք, այս երրորդ բաղադրիչի հետ կապված մի բան էլ ավելացնեմ։ Ուրեմն հաճախ ասվում է, որ գոյություն ունեն ազգային պրիորիտետներ, որ ի վերուստ, ի ծնե, դարեր շարունակ, պապական, ինչ-որ արժեքներ գոյություն ունեն, որոնք գերակա են ամեն ինչի նկատմամբ։ Եվ հասարակությունը, որը այդ ավանդույթների կրողն է, պետությունը, որը այդ ավանդույթների կրողն է, գերակա է ամեն ինչի նկատմամբ։ Այստեղ ուղղակի հակասություն կա, տեսեք, ուղղակի հակասում է այդ երրորդ բաղադրիչին, որովհետև ոչ մի բան չի կարող գերակա լինել, քան մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները։
Այսինքն, եթե դուք վերցնեք ինչ-որ մի ազգային ավանդույթ եւ ասեք, որ սա մեր հարազատ ավանդույթն է, մենք սրանով պետք է ապրենք, սրանից բարձր ոչ մի բան չկա։ Ես սրանով եմ առաջնորդվում։ Եթե դա հակասում է հիմնարար իրավունքներին եւ ազատություններին, ուրեմն այն իրավական պետության համար, սահմանադրական կարգի համար պիտանի չէ եւ հակասում է իրավական համակարգին։ Ուրեմն ինքը հակասահմանադրական է, ուրեմն ինքը հակապետական է, ուրեմն ինքը հակաազգային է։ Հիմա հետևյալ խնդիրը կուզենայի արտարդել։ Տեսեք, սովորաբար մենք շատ հաճախ մեր կյանքում լսում ենք այնպիսի հայտարարություններ, որ ժողովրդավարությունը օրինակ հարիր չէ մեր ազգին, որ մենք դեռևս պատրաստ չենք դրան, որ կան այլ ինչ-որ արժեքներ, որոնք պետք է գերակա լինեն եւ մենք ըստ այդմ պետք է առաջնորդվենք։ Հիմա այստեղ հարց է ծագում։ Եթե այդպես է, ինչու այդ գերակա կոմպոնենտները հռչակված չեն եւ ամրագրված չեն սահմանադրության մեջ, անկախության հռչակագրի մեջ։ Ինչու՞։ Չէ՞ որ այս ազգը ընդունել է անկախության հռչակագիր, որում ամրագրել է սահմանադրական կարգի հիմնադրույթները, հետո այդ սահմանադրական կարգի հիմնադրույթները իր արտացոլումն են գտել Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Այսինքն, այս ազգը հայտարարել է, ընդունել է, համաձայնվել է, որ մեր արժեքները սրանք են, մեր սկզբունքները սրանք են, ոչ ավել, ոչ պակաս։ Բացում ենք անկախության հռչակագիրը, կարդում ենք հիմնարար սկզբունքները։ Բացում ենք սահմանադրությունը, կարդում ենք հիմնարար սկզբունքները։ Ուրեմն այս ազգը սա է ընդունել, սա է ազգայինը, սա է պետականը։ Այն ինչ հակասում է սրան, հակասահմանադրական է, այսինքն հակապետական է, այսինքն հակազգային է։ Հիմա մի խնդիր, թե ընդհանուր առմամբ ինչով է այս ամենը կարևոր, իսկ ինչու է ազգը նման բան ընդունում, ինչու չի կարող ազգը ապրել ինչ-որ ավանդույթներով եւ այդ ավանդույթներով առաջնորդվել։ Օրինակ, ինչու ընդունել են իրավահավասարություն, եթե կարող էին ապրել առանց այդ սկզբունքի։ Ինչ եք կարծում, օրինակ ինձ հետաքրքիր է նաև ձեր կարծիքը, որ մենախոսություն չլինի, հա, որ անընդհատ չխոսեմ։ Սահմանադրության մեջ առաջ երկու տեսնում եմ, որ սա հակաազգային է։ Ազգային արժանապատվության ոչ մի բան չկա։ Այս իշխանությունները այս ազգի իրաց միակ լափելու, հարցնելու մասն են մտածում։ Պետական լեզուն հայերեն լեզուն է, ուրիշ ոչ մի բան։ Իսկ ամենտեղ օտար լեզվով ամեն ինչ է գրվում, աղավաղվում է հայերեն լեզուն, հեռուստաալիքներով ամեն ինչը։ Այդ արմատի ոչ մի չկա սահմանադրության մեջ։ Արդեն սահմանադրությունը ինքը սահմանադրություն չի, ես այդպես եմ։ Դուք այլ խնդիր հիմա բարձրացեցիք, դուք բարձրացեցիք սահմանադրության ոտնահարման խնդիրը, ազգային արժանապատվության ոտնահարումը։ Հայոց, տեսեք, Հայաստանի Հանրապետության պետական լեզուն հայերենն է, նշված է սա։ Սա սրբության, դե հիմա խնդիրը հենց հետևյալն է, ինչու սա չի պաշտպանվում, մեկ, արդեն երկրորդ հարցին եկանք։ Առաջի հարցը հետևյալն է, իսկ ինչու ենք ամրագրել սա, ինչու է սա կարևոր, ինչու ենք այս հոդվածները կարևորում, ինչու ենք ասում, որ յուրաքանչյուր ոք ունի կյանքի իրավունք, ինչու մարդու արժանապատվությունը որպես նրա իրավունքների ու ազատությունների անկախների հիմք հարգում եւ պաշտպանվում է պետության կողմից, ինչու պետք է պաշտպանվի, ինչու են մարդիկ հանկարծ հանգել սրան, որ այսպես պետք է ապրենք։ Եթե մենք այս հարցի պատասխանը գտնենք, մենք առաջինը կհասկանանք, թե որն է արժեքը սահմանադրական կարգի եւ երկրորդը, թե ինչու մեր պետությունում դա չի արժևորվում։ Պետություն չէ, то есть կառավարություն, իշխանություն։
Ժամանակի ընթացքում, ինչպես նաև հանգամանքների բերումով, մենք երևի համոզվել ենք, որ հակառակը սխալ է։ Մեզ համար անընդունելի է կամ մեզ համար կործանարար է։ Օրինակ, եթե մենք որոշել ենք, որ Հայաստանը ինքնիշխան պետություն է եւ որոշել ենք դա համազգային համաձայնությամբ, դա այն պատճառով է, որ գիտենք ոչ ինքնիշխան պետություն լինելու զրկանքներ, այսինքն պատմության բերումով մենք եղել ենք տարբեր պետությունների, իշխանությունների լծի տակ։ Եվ այդպես շարունակ մնացած բոլոր, ինչու ենք մենք իրավահավասար, որովհետև ապացուցվել է, որ ոչ իրավահավասար պայմաններում մեզ կոպիտ ասած ցեղասպանության են ենթարկել։ Եվ այսպես բազմաթիվ այլ օրինակներ, որոնք բերում են ապացուցելու, որ գիտակցորեն եւ պատմական հիշողության եւ նաեւ ժամանակակից իրավունքի տեսանկյունից մենք հակառակը անընդունելի ենք համարել։ Շատ լավ։ Այսինքն պատմական փորձը մեզ բերել է այս գիտակցության։ Հիմնականում նաև, հա, ձեր միտքը դա է։ Այո, իսկապես պատմական փորձը շատ բանի է բերում։ Բայց խնդիրը հետևյալն է, արդյոք մենք գիտակցում ենք այդ պատմական փորձը, ընկալել ենք սխալները, հասկացել ենք որտեղ ենք թերացել եւ այլն։ Այն ազգերը, որոնք հասկանում են դա, իրենք ձևակերպում են իրենց համար այս գաղափարները եւ ասում են, երդում են այսպես ընդունում, իրականում այդ սահմանադրության ընդունումը, անկախության հռչակագրի ընդունումը, դա երդում է։ Ասվում է, որ մենք այս խաղի կանոններով այս տարածքում այսպես պետք է ապրենք, որովհետև կարևորում ենք սա, որովհետև հակառակ դեպքում, այո, կարող է ցեղասպանվենք, որովհետև հակառակ դեպքում մենք զգացել ենք, որ ինչ-որ մարդիկ սկսում են մեզ շահագործել, իսկ ես չեմ ուզում շահագործվել, դրա համար այնպես անենք, որ բոլորի համար այս նորմը լինի, որպեսզի անկախ նրանից, թե ինչ դիրք են գրավում, անկախ նրանից թույլ ենք, թե ուժեղ, հարուստ ենք, թե աղքատ, չշահագործվենք, արժանապատվությունը մեր չոտնահարվի։ Քանի հայ ժողովուրդը չի կողմնորոշվել, ինչ արժեքներով ապրելու, արևմտյան, թե արևելյան, թե Ռուսաստան, սահմանադրությունը ոտնահարվելու է ամեն քայլափոխին։ Ինքը պիտի կողմնորոշվի, որ արժեքներով ապրում, ամեն ինչ խառնվել է իրար։ Այսինքն ամփոփեմ ձեր խոսքը, եթե կարելի է, դուք փաստացի ասում եք հետևյալը, որ այն ժամանակ, երբ որ այս արժեքները, այս սկզբունքները ընդունվել է, այդ ժամանակ հանրությունը լիովին չի գիտակցել, ինչ է ինքը անում, այսինքն ձևական է սա ընդունել, իմաստը չի հասկացել, մեխանիկորեն է մասնակցել, եթե մասնակցել է այս ամենի ամրագրմանը։ Ուրեմն նշանակում է հետևյալը, տեսեք, երբ որ մենք ասում ենք արևմտյան սկզբունքներ, չէ, հիմա խնդրում եմ ինձ ասեք, սրանք արևմտյան սկզբունքներ են արդյոք, այն ինչ որ գրված է։ Այո, արևմտյան արժեքներին համապատասխանում։ Հիմա ինչ է արևմտյան արժեքը։ Ժողովրդավարություն, մարդու իրավունքների պաշտպանություն, բազմակարծություն։ Ինչու է ինքը արևմտյան։ Լսվում է։ Որովհետև այդ քաղաքակրթությունը ձևավորվել է հին Հռոմից ու Հունաստանից, մենք դա նկատի ունեցել ենք արևմուտք ու հետագայում հունահռոմեական մշակույթի տարերի հիման վրա ձևավորվել է ամերիկյան դեմոկրատիան եւ այսօրվա Եվրամիության։ Արդյոք նշանակում է, որ այն արժեքները, որոնք աշխարհագրական ինչ-որ մի մասում սկզբնական շրջանում միայն այդտեղ են ձևավորվել, հետագայում չեն կարող ձևավորվել այլ աշխարհագրական մասերում, ընդունվել այլ աշխարհագրական մասերում գտնվող ժողովուրդների կողմից, ընկալվել։ Իմ կարծիքով դա նաև ձևավորվել է փոքր Ասիայում, որտեղ ապրել են գույները եւ հայ ժողովուրդը, հետագայում նաև Ճապոնիայում եւ Այսինքն գալիս ենք այն եզրակացության, որ թեև պատմականորեն այնպես է ստացվել,
որ սահմանադրական կարգ հասկացությունը, ժողովրդավարություն հասկացությունը ձևավորվել է աշխարհագրական առումով, աշխարհաքաղաքական առումով, արևմտյան մասում, հա, արևմուտք կոչվածում, այսպես ասենք, կամ Եվրոպայում, մեծ առումով, լայն առումով Եվրոպայում, սակայն ժամանակի հետ մեկտեղ այն հասու է դառնում տարբեր աշխարհի տարբեր ծայրամասերում։ Հասնում է նույնիսկ Ճապոնիա, չէ՞։ Այսինքն այդ արժեքները համամարտկային։ Այսինքն համամարտկային են, անկախ նրանից, թե սկզբնական փուլում իրենք ինչ-որ մի կետում են ձևավորվել, իրենք համամարտկային են։ Համամարտկային են միայն այն բանի պատճառով, որ մարդու կողմից ընդունելի է։ Դա մարդավարի սկզբունքներ են, այսպես ասենք։ Դրանք արդյունավետ սկզբունքներ են, դրանք արդար սկզբունքներ են։ Այսինքն հիմա տեսնենք, թե ինչու այնուամենայնիվ ինչ որ մի մասում աշխարհի ինչ որ մի հատվածներում այս ամենը գիտակցվում է եւ ընդունվում է եւ հարգվում է, ինչ որ մասերում, ինչ որ հատվածներում չի ընդունվում։ Ես կարծում եմ, որ հասարակության մտավոր հատվածը, այսպես ասենք, մտավորական հատվածը, մտավորականները կրողը չեն լինում այս արժեքների, չեն հասկանում այս ամենի իմաստը, այլ հակառակ կերպով են շարժվում։ Նրանք շարժվում են միայն շահադիտական նպատակներով, իրենց անձնական շահ են հետապնդում, այս ամենի արժեքը չեն տեսնում, հա, եւ ուղղակի շահագրգռված չեն, որպեսզի այս գաղափարները տարածվեն։ Իրենք չեն տարածում, խոչընդոտում են նաեւ այս գաղափարների տարածմանը, ընկալմանը, գիտակցմանը։ Հիմա, բայց փորձը միջազգային ցույց է տալիս եւ այս ամեն ինչի բնականությունը ապացուցում է, որ յուրաքանչյուր բնակավայրում, յուրաքանչյուր ազգի կողմից այս ամենը կարող է բնականորեն ընդունվել։ Իրանում կա, չէ՞, սահմանադրություն։ Կա։ Հյուսիսային Կորեայում կա սահմանադրություն, Կուբայում կա սահմանադրություն, եւ այլն եւ այլն։ Զիմբաբվեում կա սահմանադրություն։ Կա արդյոք սահմանադրական կարգ այդ երկրներում։ Բնականաբար ոչ։ Իսկ ինչու ոչ։ Քանի որ նրանք ավտորիտար պետություն։ Այսինքն նշանակում է, որ թեև ամրագրել են ինչ-որ նորմեր, բայց առաջինը կան որոշակի նորմեր, որոնք հակասում են իրական սահմանադրական կարգին բնորոշ նորմերին։ Օրինակ, միտեղ գրված է, որ մարդիկ հավասար են, բայց հետո ամրագրվում է, որ շարիաթի օրենքներով պետք է ապրեն։ Իսկ շարիաթի օրենքներով եթե պետք է ապրես, արդեն իսկ անհավասարություն ես դու ստեղծում։ Դա հնարավոր չէ։ Մեկ այլ պարագայում կարոտը շատ գեղեցիկ ամեն ինչ գրված է սահմանադրության մեջ, բայց իրականում դա չի կատարվում, որովհետև ձևական փաստաթուղթ է ընդամենը, որովհետև ժողովուրդը չի հասկացել, ինչպես մենք ասում ենք, սա ինչ է, չի արժևորել, չի կարևորել, եւ քաղաքական վերնախավը առավել եւս չի արժևորում եւ չի կարևորում եւ շահագրգռվածել չի, որ այդ ամենը իրականություն դառնա։ Իհարկե, այստեղ հարց է ծագում, այս դեպքում ինչու են ընդունում։ Ինչու են ասում, որ մեր մոտ կա սահմանադրական կարգ, սահմանադրություն, որ մենք ժողովրդավարություն ենք։ Սրա պատասխանն է շատ պարզ, որովհետև այսօրվա աշխարհում, որտեղ թելադրողներն են տնտեսական առումով, ռազմական առումով, հիմնականում դեմոկրատական պետությունները, մնացած պետությունները ավտորիտար, ուզեն թե չուզեն, որպեսզի կարողանան շփում ունենալ, չոչնչանալ, հարաբերություններ հաստատել, նրանք պետք է զբաղվեն կեղծավորությամբ, նրանք պետք է խաբեն, ցույց տան, որ մենք ձեզ նման ենք, ընդամենը սա է, այլ լոգիկա այստեղ չկա, գոյություն ուղղակի չունի։ Իհարկե նաև երկրորդ խնդիրն էլ կա այստեղ, որը կապված է այդ առաջինի հետ։ Իրանք հասկանում են, որ մարդիկ տեսնում են, որ այլ երկրներում այդ սահմանադրական կարգ կոչվածը, այդ հասկացությունը իրականություն է եւ բարիք է բերում, դրական երևույթ է, եւ եթե դու նրան ասես, որ
մեր երկրում մենք չենք դա դնելու, այդ սահմանադրական կարգը չենք հաստատելու, չենք ուզում, դա բնականաբար դժգոհություն կառաջացնի։ Այսինքն նաև ժողովրդին խաբելու ձև է։ Դու ասում ես, որ լավ, քո ասածն է։ Ես գիտեմ, որ դու հակվածություն ունես, դրական ես վերաբերվում այդ ամենին, ուրեմն արձանագրենք սա եւ որոշակի կոմպոնենտներ այդ սահմանադրական կարգից կարող ենք ներմուծել նաև որոշակի կոմպոնենտներ համակարգից դուրս։ Տեսեք, մենք ունենք օրինակ թերթեր, ինտերնետ լրատվամիջոցներ, որոնք ազատ են։ Վերահսկողության տակ չեն իշխանությունների։ Ունենք, չէ՞։ Դա առանձին կոմպոնենտ է, առանձին էլեմենտ է սահմանադրական կարգի, առանձին վերցրած ընդամենը էլեմենտ։ Բայց համակարգից դուրս է այդ ամենը, քանի որ այն մնացած էլեմենտները չկան, նշանակում է սահմանադրական կարգ գոյություն չունի, բայց որոշակի ազատություններ կան, եւ այդ ազատություններով փորձում են խաբել մարդկանց։ Ընդամենը թույլ են տալիս դա, այսինքն դա թույլատրված ազատություններ են, շնորհված, հա, վերևից ասում են, այ քեզ այսքան իրավունք ենք տալիս, այսքանով յոլա գնա։ Կարող սահմանադրական չլինի, կարող է ռեալիզացիա կարգ, ավտոդակար, բայց կարող կամ շարիաթի ոչ կրոնական իմաստով կարգ, բայց կարող է այդ կարգը ինչքան ինքը սահմանադրական չլինի։ Ինքը նաև այն հարույթները, որ դուք նշեցիք, ասենք այնտեղ ինքը նաև ընդունված է եւ օրինականացված է այդ կարգը։ Իսկ հանրության մեծամասնությունը գիտի, որ ինքը ապրում մի կարգում, որը սահմանադրական չի, բայց ընդունված է այդ խաղի կանոններով են աշխատում։ Հայաստանի դեպքում կա լրիվ իրականություն, այսինքն ռեալիզացիա կարգը, որ խառնված է սահմանադրական որոշ կոմպոնենտներ, ոնց որ ազատություն եք ասում, եւ հռչակագրային նշված է սահմանադրական կարգը։ Այսինքն սրանք տարբեր են կարող, որտեղ Իրանում նույնձև ես կարծում եմ, շարիաթը որպես կարգ գոյություն ունի, մարդիկ ընդունում են, որ որոշ հարցեր բարոյախրատական իմաստով այսպես տասնածաշնչի եւ կրոնականով արգան։ Ուզում ասեմ, կարգի նաեւ այդ պահը կարելի է ֆիքսել նաեւ այս քննարկումը, որ կարգ պետք է ֆիքսի, որը հանրային է, բոլորը ընդունում են խաղի կանոնները, նաեւ ընդունում են խախտում է։ Ոնց որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում չէ 1965 թվականները, կա ենթադրում է սահմանադրական կարգ, բայց իրանց բնակության մի հատվածի ամբողջ իրավունքները ոտնահարված սևավորներ, որը իրավունք կամ Եվրոպայում որ կանանց իրավունք չունեն։ Բայց ամենևին մարդիկ դեն որ կար մի կարգ, որը գործում է։ Խնդիրն այն է, որ որևէ տեսակ կարգ, որ ամենից գնենք թե ո՞նց հաշվում, որ մոտիկ էս բերում դրամատիկ։ Շնորհակալություն։ Ոստանքոթեն լավ դի հետո։ Հա, հետաքրքիր թեմա բարձրացրեց, որը ես կարծում եմ, որ ամեն դեպքում տեսեք, հյուսիսային եւ վերցնենք ենթադրենք հյուսիսային Կորեան, հա։ Հիմա հյուսիսային Կորեան ունի իր սահմանադրությունը, այնտեղ գրված է, որ դա կոմունիստական երկիր է, որ կոմունիստական կուսակցություն ունի առաջնային տեղ եւ այլն, հա։ Բայց արդյոք այդ հասարակությունը ապրում է համապատասխան իրենց սահմանադրության։ Ես կարծում եմ, որ ոչ։ Որովհետև շատ դրույթներ, որոնք մենք կգտնենք հյուսիսային Կորեայի սահմանադրության մեջ, իրականում լրիվ ձևական են։ Այսինքն այնտեղ էլ է կեղծիք։ Այնտեղ գրված չի, որ որևէ կերպ օրինակ չպետք է ընտրեն, հա, պետք է ընտրեն։ Կոմունիստական բան է, կարգ է, հռչակված, կոմունիստական կարգը ենթադրում է որոշակի ընտրություններ, թեկուզ ոչ ալտերնատիվ, բայց ընտրություններ։ Բայց կա այդ ընտրությունը, չկա, կա առաջնորդ, դիկտատոր եւ մնացածները։ Նրա թելադրանքով են աշխատում, նրա թելադրանքով են ապրում։ Այսինքն այստեղ էլ կարծում եմ այնպես չի, որ ես դժվարանում եմ նշել մի երկիր, որը հռչակել ապրում է այնպես, այսպես ասեմ, եւ հասարակությունը ընդունել է այն խաղի կանոնները, որոնք ձևականորեն հռչակված են եւ սահմանված։ Ես դժվար Իրանը Ոչ, Իրանը ոչ։ Լավ օրինակ չէ, կարծում եմ ամեն դեպքում, որովհետեւ Իրանում արդեն իսկ այդ խաղի կանոնները հակասական են։ Չի կարող էլի համ են լինել, համ են լինել։ Հասկանում եմ, կարա Հիմա որ կանոններով է ապրում հասարակությունը։ Կա իրավիճակ, երբ որ հարություն այդ կարգը սկսում է դուրս չգալ եւ ուզում է փոփոխություն կարգել, բայց հարցն է, որ այն կարգը ֆիքսված է, այդտեղ օրենքի կարգի համապատասխան գործում է, եթե այնտեղ դրած է շարիաթը, շարիաթը մարդկանց դատում են, բայց դες չի որ մարդուն օրենք չեն դատում, ոնց այստեղ է որ օրինակ։ Չէ, հենց դա որ չեն էլ դատում։ Այսինքն մենք տեսնում ենք մեծ ծավալուն ցույցեր Իրանում հենց մարդիկ դուրս են գալիս եւ իրենց բողոքն են հայտնում հենց իրանց կարգերի վերաբերյալ։
որովհետև խախտվել է, որովհետև ընդեղ էլ ընտրությունը ասում են կեղծվել է։ Զատ երկրում են, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում են մարդիկ դուրս են գալի բողոքում, որ այսպես օրենքներ է խախտում, կամ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, օրինակի համար, բանակցությունում եւ որոնցում էր հայրենասիրական ակտ է, որտեղ մարդու որոշակի անձնական կյանքի իրավունքներ խախտում են, ոտնահարվում են, հանրության միասնական հանդիպումսակը բողոքում է, որ մարդու նա իրավունք խախտում է։ Այսինքն ասեմ, այդ միշտ է կարելի որ հանրության մի հատվածը, Բայց հիմա կարող ենք ասել, որ ընդհանուր առմամբ հասարակությունը ընդունել է այդ խաղի կանոնները։ Ես կարծում եմ, որ Իրանի դեպքում ոչ, էլի ոչ։ նայած ինչ ժամանակաշրջանը որ փոփոխություն է կատարվում։ Նույն ձև այսօր Հայաստանում, ինչև այս վերջի դարձությունները մարդիկ տեսնես հարմարվել են մտքին, որ այս երկրում բոլոր հարցերը պետք է լուծի ալիվախի ձև է։ Ունես ծանոթ բարեկամ հովանավորություն, ու մենք խնդիր ենք դնում, ասում են, չէ, մենք փորձում ենք փոխել։ Տեսեք, այլ բան։ Ես շարժման Մի փոքրիկ բան ասեմ ու հարցը։ Այլ բան, թե հասարակության որ հատվածն է բողոքում այդ ամենի դեմ։ Իսկապես, օրինակ Թուրքմենստանում, այդ Թուրքմենստանն էլ չի ապրում այնպես, ոնց որ հրճակել է, հասկանում եք։ Չկա այդպիսի բան։ Այնտեղ էլ է կեղծիք, բայց տարբերությունը այն է, որ Թուրքմենստանի ժողովրդի բացարձակ մեծամասնությունը այս պահի դրությամբ ընդունում է այն, ինչ որ կա։ Կեղծը կա, ճիշտը չկա, միևնույնն է։ Միևնույնն է, նրանք էլ իրենց գրված, հրճակված սահմանադրությամբ չեն ապրում, կեղծիքով են ապրում, բայց այդ կեղծիքը հասարակության մեծ մասը այս պահի դրությամբ ընդունել է, այո, չի գիտակցել, որ կեղծիք է։ Ես մի բան եմ ուզում ասեմ, որ նեն չի, որ մենք պատկերացնում յանստում ենք արտացանք, ենթադրենք ես երկու սամբական կարգ եղավ, նեն չի, որ դրանց հետո սամբալություն երբեք չի խախտում։ Իհարկե, այս process-ը իհարկե, իդեալական չէ, սահմանադրականության եւ սահմանադրական կարգի մասին խոսում ենք, կարևորը որտեղ մշտական process է։ Ամեն մի սերունդ, ամեն մի խումբ միշտ ինքը բերում է վերահաստատում է, դնում է եւ այդ մշակութային կապիտալն է ստեղծում, որ երբեք հետդարձ չկատարվի ավելի բան բարբերակ։ համաձայն եմ։ Մշտական process-ը մեծ չի, որ մի անգամ անում ես ու վերջ հարցը լուծում է։ Մի անգամ գիտակցական իմաստով դու քայլը կատարում ես այդ իմաստով։ Բայց մշտական պետք է սնուցի, պետք է զարգացի, փոփոխվի, ամեն ինչ պետք է լինի։ Միանշանակ համաձայն եմ, այստեղ ուղղակի ուզում եմ ավելացնել հետևյալը, տեսեք, մի բան է, երբ որ դու խոսում ես սահմանադրական կարգի խախտման, այս ոչ թե սահմանադրական կարգի խախտման, այլ սահմանադրության խախտման, որտեղ սահմանադրական կարգը կամ կա կամ չկա։ Իսկ մի բան է, որ դու ասում ես չկա այդ սահմանադրական կարգը, այսինքն ուղղակի գոյություն չունի, հրճակված է, բայց չկա, տարբեր են սրանք։ Եկեք հասնենք նրան, որ սահմանադրական կարգը հաստատենք, հետո նոր խոսենք արդեն սահմանադրության խախտումների վերաբերյալ, որովհետև դա լինելու է, իհարկե, որովհետև մարդիկ սխալական են, որովհետև շատ հատվածներ, նույնիսկ սահմանադրական կարգ հաստատելուց հետո հասարակության դեռևս հին գիտակցությունը պահպանելու են եւ ամեն անգամ մտածելու են ինչ ուղիներ գտնել, որպեսզի խախտեն սահմանադրությունը, բայց դա չի նշանակելու, որ առանձին սահմանադրության խախտման առանձին դեպքերը նշանակում է, որ սահմանադրական կարգ չկա։ Հայ սա է տարբերությունը։ Մեզ մոտ ինձ թվում է, որ մեզ մոտ ժողովրդական կառավարություն է, որը պայքարում է հակառակ ժողովրդի դեմ։ Այստեղ ուսումը, դպրոցական ուսուցումը, դեպելացում է գնում դպրոցի։ Սահմանադրության առաջի երկու հոդվածը, որ գրված ամփոփող, դա հենց այնպես չեն գրել, որտեղ որոշակի սկզբունքներ կան, որոնք նույնիսկ մեծամասնությունը իրավունք չունի փոխելու։ Օրինակ, եթե այսօր մեկը առաջարկի, ասի գիտեք ինչ, եկեք ստրկության մասին օրենք ընդունենք։ Եվ հանկարծ այնպես լոբինգ անի, որ մեծամասնությունը ասի այո։ Դա նշանակում է մեծամասնությունը խախտում է սահմանադրական կարգը։ Ժողովրդավարությունը մեծամասնության դիկտատուրա չէ։ Մեծամասնությունը ընդամենը ճիշտ եւ սխալի որոշման, սակայն կոնկրետ ինչ-որ շրջանակներում չափանիշ է։ Այսինքն շրջանակները կան, այս շրջանակներից են կողմ իրավունք չունենք անցնելու։ Այս շրջանակների ներսը ճիշտ ու սխալը ոնց ենք որոշում, այստեղ արդեն մեծամասնության սկզբունքով ենք առաջնորդվում։ Կարող ենք կոնսենսուսի սկզբունքով առաջնորդվել, շատ լավ է, բայց շատ բարդ է դա։ Երբեք ու երբեք ժողովրդավարությունը մեծամասնության, այսպես ասեմ, սանձարձակությունների, մեծամասնության դիկտատուրայի համակարգ չի կարող լինել։ Ես մեկ հարց կամ Շարունակում եք մի քիչ էլ թե վերջին հարցը։ Վերջին հարցը։ Այս է։ Լավ։ Դե ես ինչպես նշեցի, մեր սահմանադրությունը համապատասխանում է արևմտյան արժեքներին։
Երբ որ 2001 թվականի սեպտեմբերի 11-ին Հայաստանը պաշտոնապես մտավ Եվրոխորհուրդ, չէ, այսինքն ամրագրվեց այդ ընտանիքին։ Ինչու այդ ենթադրենք մեր ժողովուրդը մեծամասնությունը չի հասկանում այդ կառույցի էությունը, նշանակությունը կամ այդ արժեքները չի ընդունում, չի այդ ժամանակ ուր էին բողոքավորները, ինչու եթե չէին ընդունում, ինչու չբողոքեցին։ Եթե մեր ժողովուրդը չի ընդունում արևմտյան արժեքները, ինչու 2001 թվականին զանգվածային բողոքի ակցիաներ չեղան եւ պաստառների վրա չեղավ ոչ Եվրոխորհուրդին։ Նույն կերպ կարող ենք ասել, երբ որ անկախության հռչակագիր էինք ընդունում, եւ այնտեղ այն արժեքներն էին, որոնք ընդունված է կոչել արևմտյան, այդ դեպքում ինչու ժողովուրդը չէր ընդունում, այլ ձեռքները բարձրացրած կանգնած էին եւ ասում էին, այո, մենք ուզում ենք նման պետություն։ Իհարկե, մենք այսօր խոսեցինք, որ պարզվում է, որ այնուամենայնիվ շատ քչերն էին խորությամբ ընկալել, գիտակցել այդ ամենը, այդ գաղափարների, այդ սկզբունքների էությունը, բայց հիմա սա փաստ է։ Դա փաստ է։ Ինչու բարդ հարց է։ Ես մասամբ ասեցի թե ինչու, հա? Ինչու ենք այդպես կարծում։ Բայց գիտեք ոնց, նաև այս գաղափարները այնպիսի գաղափարներ են, որ երբ որ դու ընդունում ես, խոսում ես, հա շատ դժվար է հակադրվելը։ Նույնիսկ ֆաշիստները, նացիոնալ սոցիալիստները, հա, իրենք նույնպես չեն հրաժարվում դեմոկրատական ինչ-որ նորմերից։ Իրանց լեզուն չի պտտվում ասի, որ ոչ, սա ընդունելի չի։ Սա այնքան ուժեղ երևույթ է, հա, որ ասում եմ, նույնիսկ իրենք չեն կարողանում։ Եվ մի բան էլ ասեմ, քանզի մի փոքր ժամանակ երևի թե կա, ուրեմն սահմանադրությունը արդեն ինչպես եք սահման, ինքը հենց սահման է դնում իշխանության վրա, այսինքն որևէ իշխանավոր այսքանից ավել իրավունք չունի անել, սահման, ժողովուրդը ասում է, ով ուզում է լինի իշխանության, ինչ գաղափարախոսություն ուզում է, գա, փոխվի, գնա, այս սահմաններից չի կարելի անցնել, այս սահմաններով դուք սահմանափակված եք, որևէ մեկը չունի շատ իշխանություն, բոլորը ունեն ինչ-որ իշխանության, ինչ-որ չափաբաժի, այս սա շատ կարևոր է, և դա, որ ամրագրվում է, արդեն դառնում է պաստորեն այդ պետության հիմնարար սկզբունքը և մի բան էլ ասեմ, կարևոր չէ, որ լինի մեկ ամբողջական փաստաթուղթ եւ կոչվի սահմանադրություն։ Մենք գիտենք Իսրայելի օրինակը, գիտենք Միացյալ Նահանգների Մեծ Բրիտանիայի օրինակը, որտեղ այդպեսի մի փաստաթուղթ, որը կոչվի սահմանադրություն, գոյություն չունի, բայց դա չի նշանակում, որ այդ երկրներում չկա սահմանադրական կարգ։ Այդ երկրներում կան առանձին նորմեր, առանձին օրենքներ, որոնք սահմանադրական են, այսինքն են պետության հիմքերն են տալիս, իրավահավասարության սկզբունքն են հաստատում և սահմաններն են դնում իշխանությունների վրա, սահմանափակումները։ Այդ կերպ է լինում, նաև կան դատական նախադեպերը նույնպես այդ գործառույթը իրականացնում են։ Դե այդ դեպքում օրինակ բերելով Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինակը, դե այնտեղ հիշում եք 1776 թվականին Թոմաս Ջեֆերսոնի գրած այդ հռչակագրով ամերիկացիները ապրեցին, բայց միևնույն ժամանակ խախտվեց, այսինքն սահմանադրությունը ամրագրելու համար ժամանակ անհրաժեշտ։ Ամերիկան 200 տարվա ընթացքում ինքը կարողացավ ինչ-որ բարձր Հիմա տեսեք, ժամանակի խնդիրը լուծվում է հետևյալ կերպ։ Երբեք որևէ մեկը չի կարող ասել, որ այս գործընթացը այսքան ժամանակ կտևի։ Ինչ որ ազգեր դա պատմականորեն այնպես է ստացվել, որ շատ երկար ժամանակահատվածում են այդ ճանապարհը անցել, բայց մանավանդ 20-րդ դարում, առավել 21-րդ դարում այդ գործընթացները շատ արագ են տեղի ունենում։ Հարավային Կորեայում սահմանադրական կարգ հաստատվեց 1988 թվականին։ Մինչև այդ դիկտատուրա էր, օրինակ, հա? Այսինքն նորագույն տեխնոլոգիաները մեկ, մինչ պետական շփումները, մինչ ազգային շփումները
այդ համընդհանուր մշակույթը եւ այլն իրենք արագացնում են այդ process-ները։ Բոլորն էլ բավականին պատրաստ են այսօր ժողովրդավարության զարգացման հաստատման համար։ Երկրների բառ օրինակ են, այսինքն արաբական գարունը բերեց Դե դժվար է ասել արաբական գարունը հիմա բերել է սահմանադրական կարգի հաստատմանը թե չէ, այո, բայց ինչ որ մի փուլ նրանք անցել են, այո։ Եվ իմ կարծիքով ես սահմանադրություն ինչի հակասում հայ ժողովրդին, որովհետև ի տարբերություն մյուս ժողովուրդների հայ ժողովուրդը բաժանված է երկու մասի՝ Սփյուռք եւ Հայաստան։ Եվ այդ մարդիկ երբ որ գաղթել են հենց ինքս ես իմ սեփական փորձ ասեմ, երբ որ ես հայրենադարձի հենց ընտանիքից եմ եւ իրենց բերած իմ ընտանիքի մտածելակերպը եւ այստեղի սահմանադրությունը չի համապատասխանում, այսինքն Սիրիա հայը, Ֆրանսիայը 1946-ին ներգաղթելով Հայաստան, այսինքն նրանք բերեցին տարբեր մշակույթներ եւ տեղականի հետ միախառնվեց Մի բան ասեմ, որ իրականում սահմանադրական պետություն կառուցում են քաղաքական ազգերը։ Իսկ քաղաքական ազգերը իծնե չեն լինում։ Դա ինչ որ գենետիկ բան չի, կենսաբանական բան չի։ Դա կամային խնդիր է, դա պայմանագիր է։ Մարդիկ գալիս են գիտակցության, պայմանավորվում են, համաձայնվում են եւ դառնում են քաղաքական ազգ։ Իմիջիայլոց քաղաքական ազգ կարող է դառնալ ինչպես առանձին, ասենք, էթնոսի ինչ-որ մի հատվածը, այնպես էլ մի քանի էթնոսների կոնգլոմերատը ինչ-որ մի տարածքում։ Զուր լավ օրինակ, Միացյալ Նահանգները։ Քաղաքական ազգ է, Միացյալ Նահանգների ազգը, հա? Այդ ժողովուրդը, ամերիկացի։ Հիմա քաղաքական ազգ է Հարավային Կորեա, տեսեք, Հարավային Կորեայի ժողովուրդը եւ Հյուսիսային Կորեայի ժողովուրդը էթնիկ առումով երկուսն էլ կորեացիներ են, միևնույն էթնիկ խմբի ներկայացուցիչներ են, բայց Հարավային Կորեայի ժողովուրդը եւ Հյուսիսային Կորեայի ժողովուրդը տարբեր հասկացություններ են, տարբեր ազգեր են դրանք։ Իրականում սահմանադրական կարգ ունեցող ազգը Հարավային Կորեայի ժողովուրդն է։ Նույնը ես Եվ դա առանձին ժողովուրդ է, հասկանում եք, դա առանձին միած սուբյեկտ է, նոր երևույթ է։ Նույնը ես կասեի մեր օրինակը, քանի որ արևմտահայերը ուրիշ գաղափարների ազդեցության տակ են մեծացել, նույնը արևելահայ եւ եթե այսօր արևմտյան Հայաստանը լիներ, փաստորեն նույն հյուսային նույն էթնոսը, բայց տարբեր գաղափարներ, տարբեր հասկացողություններ։ Համենայն դեպս ես ինձ վրա դա զգում եմ։ Այս թեմայի մասին թափեց էթնոս եւ պետություն մի օր առանձին դասախոսում եք Ունից եղանակա համանուն։ Լավ, շնորհակալություն բոլորիդ։ Վերջ։ Շնորհակալություն Էդգարին։ Ուսը վերջացրեցինք հաջորդ ուղղը։ Այո,